Ողջույն, ամսի 16-ն է, այնտեղ Մաշտոց պողոտան է, այս շենքը Շահումյան դպրոցն է, ստեղ սենց բակ է, բակում սենց մի հատ նորակառույց է, ու նորակառույցի տակ մենք երեք հանկարծակի հայտնաբերեցինք Անահիտի հետ, շատ հետաքրքիր, այսինքն Արամե Gallery պատկերասրահ Արամե։ Հիմա գնանք, աղջիկներից մեկը մեզ կպատմի։ Երեք մենք նկարեցինք ու խափանվեց նկարահանումը, մենք շատ կարճ նկարեցինք իհարկե, կարող է լավ էդ էր, այս ստեղը, ժողովուրդ, հեսա ես մի թեթև ներկայացնեմ, մինչև աղջիկը ազատվի, եթե հարցեր ունենանք, կտանք։ Երեք ես ընդհանրապես այս մասը հասցրեցի, նկարեցինք, ողջույն։ Մի հատ հերվիս ցույց տամ։ Այսպես աղջիկներ են։ Այս մեկը ես իմացա Գափոյի աշխատանքն է, իսկ իսկական անուն ազգանունը ո՞նց է։ Գաբրիել Մանուկյան։ Ահա, խնդրեմ։ Գաբրիել Մանուկյան Գափո, իր աշխատանքներից է հաղթանակ, 97 թվականի գործ է։ Արժեքները ինչպես տեսնում եք նշված են։ Եվ արժեքը նայեք նշված է։ 5.500.000 դրամ, այսենց հաղթանակ, մեկ էլ ես մեկն էր Գափոյի աշխատանքը, Դա էլ նույն չափսը, հաջան, դա էլ նույն չափսը, նույն արժեքի, 97 թվական, հա, ես մասը լրիվ նույնն է, անվանումը երկների շքեր, կոչվում է երկների շքեր, երկնային շքերթ, ահա, խնդրեմ, հաջորդը մենք սա տեսանք, գարզու, ֆրանսահայ նկարիչներից է, կլասիկ նկարիչ, ֆրանսիահայ կլասիկ նկարիչ, դուք մի քիչ ինձ մոտիկ, հա, որ լավ լսվի, անվանումը ուրախ տոնավաճառ, այո, 1946 թվականի գործ է, 13 միլիոն արժեքը, 13 միլիոն, գարզու, հաջորդը Ժանսեն, չէ՞։ Այսպես աշխատա։ ֆրանսահայ նկարիչ, Ֆրանսիահայ նկարիչ, Հովհաննես Սեմերջյան, Հովհաննես Սեմերջյան, Սեմերջյան, այս էլ չէ հիշում։ նատյուրմորտ սպիտակ գավաթով, Նատյուրմորտ սպիտակ գավաթով, սպիտակ գավաթով, հին գործ է, 1967 թվականի է, հա, գրած աստեղ, ճիշտ է, 67 թվականի, նատյուրմորտ սպիտակ գավաթով, մի հատ էլ գարզու, այս մեկը, սա 1975 թվականի գործ է, ճոճանակ, ճոճանակ, 16 միլիոն, 16 միլիոն, այս մեկը նայեցինք, Էմիլ Կազազ, իդեպ ժողովուրդ, Կազազինստանը չեն սպասումով Դավիթին գնացել են, Գյումրիում է ծնվել, Գյումրեցի է, բայց հիմա Ամերիկայում է, չէ՞ ապրում, տղաները ընդեղ, մի հատ անվանումը չեք բանանի, նկարի, 17 միլիոն 500, Հարփած Սաթյա,
Հաց սատիր։ Այ ընդ որում ես չեմ հիշում, Դավիթի ալիքի մեջ կա, շատ հետաքրքիր անձնավորություն էր ինքը։ Եկեք ես ձեզ հետ ծանոթանամ, իմ անունը Արմենն է։ Ես էլ Անահիտ։ Հավ, կինս էլ է Անահիտ, նենց որ։ Արմեն Գևորգյան գործերից։ Արմեն Գևորգյան։ Անահիտ ջան, եկեք ես էլ չմոտենամ, հա, դուք ընդեղից կարդացեք այդ ժամանակ։ 2024 թվականի կոչվում է ներկայացում։ 13 միլիոն վաճառքի գին։ 13 միլիոն։ Սա էլ Վահագն Հարությունյանի գործերից է։ Հերոսի դիմանկարը 2025 թվական։ Այո։ 4 միլիոն վաճառքի գին։ Հերոսի դիմանկար։ Այո, նորից Արմեն Գևորգյանը։ Ներկայացման մյուս ոնց որ տեսակից է, այսինքն հավաքածուից է։ 2022 թվականի գործ է, որի 13 միլիոն։ 13 միլիոն, այսինքն տենց սերիա նկարների ներկայացում է կոչվում։ 2024 թվականի ներկայացում երկուսն է, ահա, ավելի շուտ է եղել։ Նա ներկայացում առաջինն է։ Արժանե ջան, սա էլ է կազաս, չէ՞։ Այո, դա Ադամ Երևաշարքից Ադամն է։ Էս Ադամն է, արդեն խնձորը վերակալ է, հա։ Խնձորը 2004 թվականի է այս գործը, բրոնզը 22 միլիոն է վաճառքի գինը։ մի րոպե, սա բրոնզ է։ Այո։ Հա, ինչ ուտակիր է։ Էս էլ Ադամը։ Էս էլ խնձորը արդեն վերցրել է։ Հիմա մտածում եմ ուտեմ, թե չուտեմ։ Էն էլ Եվան է իհարկե, արդեն խնձորը տվել է, օծին զեկուցում է։ 2 միլիոն? 22 միլիոն։ Ես մտածի Եվան էժանա շատ, բայց չէ, 22 միլիոն է։ Հա, օծին զեկուցում է, որ տվել եմ, սպասում եմ, կվերցնի, չվերցնի, դե գիտենք վերցնի։ Արամ Հակոբյան։ Ինքներ այդ Գյումրիում ծնվել։ Աջան։ Գյումրիում է ծնվել։ Այո։ Փոխազդեցություն է կոչվում անվանումը 2023 թվական։ 2023 թվական։ 6 միլիոն։ 6 միլիոն։ Հա, ես որոշել էի ցույց տամ։ Սարգիս Համալբաշյանի գործերից է։ Բականի մեծ գործ է։ Ազգանունը չլսեցի ճիշտ ասացի։ Սարգիս Համալբաշյան։ Սարգիս Համազասպյան։ Համալբաշյան։ Ինչպես։ Համալբաշյան։ Ահա։ Գործի անվանումը Նոյան Տապան 2025 թվականի։ Արժեքն է 10 միլիոն։ Նոյան Տապան։ Այսենց Նոյան Տապան։ Հա։ Միայն արժեքներ, եթե ցանկանաք իմանալ, մեր մեյլին եք գրում կամ այցելում եք սրա։ Այո, ուրեմն ես համոզված չեմ, որ դուք լսվեցիք, մի հատ ձեզ ցույց տամ ասեք, այդ վաղ հաստատ կլսվի։ Դուք կայք ունեք, ես կայքը հիմա կնկարեմ իհարկե, հասցեն, կայքում բոլոր նկարները կան, մանրամասն գներով։ Հա, այդ հետո ես, հա, հետո կնկարեմ անպայման, Անահիտ ջան, մեկ էլ մի բան է ուզում հարցնեի, երեք, հա, ես էլ է գափուն, հա,
Հա, 3 հատ ունեք, հա, պաստորեն։ Գափոյի աշխատանքներից։ Հա, Սա արդեն ակրիլ կտավ է։ Արժեքն է 15 միլիոն։ ոնց ասեցիք, ակրիլով է, հա։ 15 միլիոն։ Իդեպ Գափոյի աշխատանքներից, չգիտեմ, դուք տեսել եք, այնտեղ ներքևը Էլեն ռեստորան կա, այնտեղ շատ են Գափոյի նկարները, ու մերոնցից հետաքրքրվում էին, խնդրեցին մի հատ տիրոջը հարցնեմ, վաճառվում է թե չէ, ես հարցրեցի, Կարենը ասեց, վայ Արմեն ջան, այնքան են հարցրել, ասում է, չէ, ոչ մեկը չի վաճառվում, ինքը չի վաճառում։ Սա ով է, Անահիտ ջան։ Տիգրան Պետրոսյան, Էլի անվանումը ներկայացում 2024 թվականի գործը։ Արժեքը 3 միլիոն 200,000 դրամ։ Անահիտ ջան, մի հատ սենց հարց, դուք տեղյակ եք այս հավաքածուն ոնց է հավաքվել, քանի տարիների ընթացքում։ Այս նկարիչները ովքեր որ մեզ համագործակցում են, նկատի ունեք։ Ոնց է սկսվել ընդհանրապես։ Արդեն շուրջ 23 տարի է գործում է։ 23 տարի է։ Առաջինը Ամիրյան մասնաճյուղն է, սա ավելի ցուցահանդեսի, բայց երկրորդ մասնաճյուղն է այստեղ։ Առաջին այնտեղ է բացվել, հա։ Մեկ երեք երեկոյան որ եկանք մոտարապես այս ժամին էր, տղամարդ էր, Արամն էր, հա ոնց էր։ Հիմնադիրն է, այսինքն այս հավաքածուն Արամի անձնական հավաքածուն է, պետք է հասկանալ։ Հա, նկարիչները մեզ համագործակցում են, նկարները նկարում են, մենք վաճառքի ցուցահանդեսի համար է նախատեսված։ Ահա, այսինքն տենց մշտական նկարիչներ կան, որ ձեզ հետ կարող է նույնիսկ դուք ինչ որ պատվերներ եք տալիս, թե իրանք ազատ են։ Իրենք նկարներին մենք արդեն որոշում ենք որ ցուցադրման համար, որտեղ շատ է նկարները։ Շատ են։ Անահիտ ջան, բայց սկիզբը ոնց է եղել։ Արամը, ես կուզենայի շատ ինքը այսօր լիներ, բայց ինքը զբաղված էր։ Արամը Նկարների արվեստի հավաքածուով են զբաղվել ու քիչ-քիչ դա է։ ինքը կարող է նկարիչ է։ Չէ, չէ։ Չէ։ Արևելագիտության դոկտոր։ Արևելագիտության դոկտոր։ Համալսարանում դասավանդում է երևի, հա։ Չէ։ Հետաքրքիրներ իր այդ կարող է դուք իմանաք, ասենք առաջին նկարը ոնց որն է եղել, հետո ոնց Ես չեմ կարող ասել, բայց ավելի քիչ նկարիչներ են եղել, ու բարբերաբար ժամանակի ընթացքում ավելացել են։ ավելացվել են։ Մեկ էլ ինքը ասեց ցանկացած աշխարհի կետ կարանք ուղարկենք, նույնիսկ ասեց Մոզամբիկ կարանք ուղարկենք։ Դա ոնց է կատարվում, տեղյակ եք։ Այդպես սարքմածառայություններ կա։ Հիմա մի հատ սենց հարց, չգիտեմ դուք իմանաք պատասխանը։ Անահիտ ջան, հնարավոր է իմանաք, ասենք նկար արժի, ասենք 1 միլիոն։ Եթե ուղարկում եք, ասենք Ամերիկա, իրանց վրա այնտեղ ինչքան կնստի, քանի տոկոս ավել։ Կոնկրետ ստույգ դա չեմ կարող ասել, արդեն դա տեղում ենք որոշում ըստ նկարի, բայց հիմնականում նմանատիպ ծառայությունները մենք մեր կողմից անում ենք։ Շատ մոտարապես չգիտեք, հա, ինչքան է։ Ըստ նկարի չափսից ու նկարի այդպես թվականից է կախված, բայց հիմնականում մենք մեր կողմից անում ենք։ Ահա։ Իհարկե դա տեղում ենք որոշում։ Ու ասենք այդ բանը տամոժնյա ոնց է հայերեն։ Մաքսատուն, մաքսատան հետ խնդիրները բան, ձեզ մոտ բոլորը լուծված են։ Մենք սերտիֆիկատ ենք ձեզ տրամադրում, նախարարության թույլտվություն։ Ահա, այսինքն այս բոլոր նկարները այդ սերտիֆիկատը եւ այլն ունեն։ Ահա։ Գնելով ոչ մի խնդրեմ չի լինի։ Շնորհակալություն։ Ու ես գիտեմ, որ շատ ուշ հասա, ձեր գործը ժամը 7-ին ավարտվում է, դրա համար ես ձեզ շնորհակալություն հայտնեմ ու ավարտենք։
Իհարկե մի հատ հեսա ցույց կտամ սայթը, մի հատ էլ բուկլետը թեթև կթերթենք։ Հա։ Ժողովուրդ ջան, այսինքն շատ հետաքրքիր պատկերասրահ, հա։ Տեղն էլ շատ հարմար կենտրոնում, մյուսը Ամիրյանի վրա է։ Անայ ջան, կարող է հասցեն իմանաք Ամիրյանի։ Ամիրյան 13, այսինքն այս կողմի վրա է հանգնում, հա, հիմա որ իջնենք Մաշտոցով դեպի աջ, չէ, Մաշտոց իջնելուց ձախ, այսինքն դեպի հրապարակ ենք թեքվում, հա, ես են կողմն էի պատկերացնում, իսկ այդ Զաքյան փողոց հասացա, թե չէ։ Գրեթե չեք հասնում։ Չհասած Զաքյան փողոց, շա, եթե հարմար մի օր ելնի, մի հատ էլ ընդեղ կմտնենք, որտև ես շատ հավանեցի։ Ես ինչքան մտել էի, ճիշտ ասած, քաղաքում այս տիպի հարուստ չէի հանդիպել։ Կարող է դուք իմանաք, ասենք, առաջի տեղում եք, երկրորդ տեղում եք, թե տենց թոփերի մեջ է։ Արամե Art Gallery։ Եղավ, այո։ Ափսոս ես հասկան ուշ հասա։ Վայ ինչ հետաքրքիր է, միած Անայ ջան, մի հատ էս հեղինակին ասեք, էլի, որտեղ կինո Մոսկվայի մոտ էս հեղինակի գործերն էին։ Ինձ թվում է սարդնել է իրան, հա։ Ոնց է անունը։ Չէ, ես հեղինակն էի ուզում։ Արա Ալեքյան 5 միլիոն դրամ։ Այնտեղ շատ փոխվեցին, ցուլ կար, հետո քուրակ կար մի հատ, հոյակապ գործեր էին։ Այս բոլորը Իրանն է, հա, պաստորին։ Հա, այս փոքրերն են։ Բայց ինձ կինո Մոսկվայի տղաները ասեցին, որ այն մեծերն են վաճառվել։ Կարող է ձեր մոտ ինչ-որ մեծը կա սրանցից։ Հասկացա, դուք արդեն հագնվեցիք, դե վերջ, երեխեք ջան, շատ շնորհակալություն։ Բայց էր ընկերուհու անունը չիմացանք։ Գեղեցիկ։ Ինչպես։ Գեղեցիկ։ Այո, այդ կարելի է չհարցնել։ Գեղեցիկն ու Անահիտը, այսպես լավ աղջիկներ են, որ գաք։ Շատ շնորհակալություն։ Մենք ամեն օր աշխատում ենք, աշխատանքային գրաֆիկն էլ ասենք, ամեն օր բաց ենք 11-ից 7-ը, միայն Կիրակի մինչև ժամը 6-ը։ Միայն Կիրակի մինչև ժամը 6-ը։ Հա, փաստորեն մենք երեք որ եկանք, մենք 7-ին եկանք, բայց Արամը ստեղ էր ուղղակի։ Հա։ Վաշետ մի կողմից կարող է լավ որ չստացվեց, հանկարծակի եղավ որ չստացվեց։ Կինս այդ րոպեին զանգ տվեց, բարձրաց կամերան անջատվել է։ Բայց երեք ռուսական էր հաղորդումը, այն չէր էլի, սենց լավ է, հենց մենակ ձեր եք կլնի, այսօր կարճն եմ դնելու, մենակ ձեր գալերեայի մասին։ Շա, ցույց տամ վեբսայթն էլ, խնդրեմ, այն ներքևն է հասցեն, Google-ով խփում եք ու բերում է այս իրանց սայթը, այստեղ դուք կարող եք նամակ գրել, մեյլով, պատասխան ստանալ, ուղարկել, իրանք Instagram-յան էջ ունեն, Facebook, Google, YouTube, ամեն ինչ կա իրանց մոտ, կարող եք այդտեղից մտնել, նայել, ֆիլմեր կլնեն, չեմ մտել, ճիշտ ասած չեմ նայել, հիմա մի հատ Hi Gallery խփեցի, ահա, նկարները բերեց, ընդ որում բոլոր իրանց նկարները ստեղ կա, ես հիմա որ նայեցի, հասկացա, որ կարայի չնկարել էին նույնիսկ, հեսա խփում եք դալշը, more, ու նկարները գալիս են, ինչքան նկար ունեն իրանք։ Այն մի հատ էլ խփեցի, տենամ իսկապես շատ է, հա, համոզվեցի, որ բոլորը կան, բոլոր նկարները,
ընդ որում ինֆորմացիայով, ամեն ինչով, նույնիսկ ասեմ ավելին, այս նկարը նայեք, նկարի վրա որ խփում եք, հեղինակն է նկարի ու ներքևը իրա նկարներն է արդեն։ Այսինքն, ես էլ կարաք մեծացնեք, ինչ-որ հատվածներ նայեք, կարծում եմ ամեն ինչ պարզ է։ Ահա, ավարտեցինք, այսինքն հետաքրքիր, ինչ այլոց, ես ստեղով անցել էի, բայց մտքովս չէր անցեմ մտնեմ, իսկ երեք այս ժամն էր մոտարապես մութ էր էլի, մթության լավը ինչն էր, որ այ հիմա արդեն ներսն էլ է մութ, ներսը լույս էր ու ես շատ ակնհայտորեն տեսա, որ ինչ-որ շատ հետաքրքիր նկարներ են ու մտա, այտենց ծանոթացանք Art Gallery-ի հետ, Արամե։ Հա, այս էր Շահումյան դպրոցը, դե Շահումյան դպրոցի տեղը բոլորդ քաջ գիտեք, հույսով եմ, ու այստեղից մտնում ես։ Օ, աղջիկները պետք է այս արգելաձողը բացեն, մոռացել էի։ Մի կերպ բակից դուրս եկա, որտև դեմ դիմաց մի հատ էլ մեքենա ներս էր մտնում, մինչև նա հետ տվեց այս ավտոբուսները մի անգամից եկան մի 5 հատ։ Մի խոսքով, բայց հիմա ամենավատը, որ Մաշտոց պողոտա ոչ միտեղ չեմ կարա թեքվեմ դեպի ձախ, ոչ Ամիրյան, ոչ պետք է գնամ մինչև Ձկան խանութ Փաշտերեն, ընդեղից թեքվեմ նոր։ Այս մեկը Պուշկինի այդ խաչմերուկն է, դե Պուշկին չի կարելի թեքվել։ Մի րոպե ժողովուրդ, ես կարամ Արամի թեքվեմ, այո, իհարկե, Սարյանով գնամ, լավ, ահա, ստեղից թեքվենք Արամի։ Հասկացես, փողոցը, չէ, փողոցը բաց է, քանդում են, հա, ահեքենք լուրջ, բայց փողոցը բաց է, ես ինչ են արել Չարենցի, հենց թանգարանի առջևն է, լավ նենց լայն քանդել էին Արամի փողոց։ Դե հաղորդումը ավարտվեց, եթե այդքանն էր կարևոր ինֆորմացիան, հիմա ես ուղղակի տուն գնամ, ով ուզում է թող հետս գա, ով ուզում է հրաժեշտ կարող եմ տալ, Ինչ-ա պատկերացնեմ ստեղ ինչ խցանումներ կլինեն Սա երկանքով քանդվել է Այ Հետաքրքիր է, Բյուզանդի վրա էլ է, սենց քանդած Ես կարծում եմ սա կապված է նրա հետ, որ բարձրահարկ մեծ շենքեր արագ-արագ կառուցել են այդ գոյուղին ջրամատակարարումը, բանը հին խողովակներ են, հիմա արդեն մարդիկ ապրում են, զգում են անհնարը, սկսում են նոր կոմունիկացիաներ, ինձ թվում է Ես էլ Սարյան փողոց Պուշկինի այդ խաչմերուկը անցնենք Աղջիկը, որ ասեց անունը գեղեցիկ Մի հատ հին ֆիլմ հիշեցի Չեխական Դե այն վաղտ Չեխասլովակիա էր Չեխիա, Սլովակիա չէր Առանձին Ֆիլմը կոչվում էր Կարոլ Կարալու
ուրեմն այդպես մարդ է մի հատ աշխատում է Պրագայում։ Հասարակ մարդ է, գործ է գնում գալիս է, ծառայող է աշխատում։ Մեկ էլ մի օր ինչ-որ մի հատ պատվիրակություն է գալի մոտը, ասում են չգիտեմ որտեղ ինչ-որ մի հատ երկրում թագավոր է մահացել ու թղթերով բանով ամենամոտիկ բարեկամը այդ մարդն է Չեխոսլովակիայում ապրող Կարալյուն ու դառնում է Կարոլ ու երբ որ ինքը ծանոթանում է ասում է Կարոլ Կարալյու ասում են ներեցեք չհասկացանք դե ասում է ես թագավոր եմ իսկ ազգանունս Կարալյու է էլի հիմա աղջիկն էր գեղեցիկ, անունն էլ կարարելներ, ասենք գեղեցկուհի, մի խոսքով հիշեցի, հասանք Մաշտոց դեպի աջ, Մաղրանան դեպի ձախ, Մաշտոցը կտրենք, ժամը տենում եք 7:40-ը, ջերմաստիճանը 8 աստիճան է, կասկադը անցնենք, փետրվարը ոնց որ թե ժամանակավոր զինադադար է հայտարարել, դե սաղ աշխարհում պատերազմ է, արդեն պատերազմային տերմիններով ենք սկսել խոսալ, խաչմերուկի խցանումից պրծանք, այսօր շատ վատ էր, ես ժամը 6-ին տնից դուրս եկա, քանիսն էր, 7-ին 10 պակասել է, նոր հասա, 50 րոպե մեր տնից գալիս էի, ես կինոնայրեի մոտ ենք, Իսահակյանի հետ խաչմերուկն է, մենք Մաշտոցի վրա ենք, ստեղ հանգստացավ ոնց որ, մեքենաների հոսքը, Պոնչիկանոց անցանք, աչից, մտանք որոն փողոց, ձախից հիշում եք պոլիտեխնիկի մասնաշենքերն են, Արմեն Աղալյանի գործը նրանցից Անահիտ Աղալյանի հայրը Անահիտ ջան ողջույն Արտաշես ջան ողջույն այս ձախ կողմի Ցիտադել շենքն էլ է Արմեն Աղալյանին ու Տերյան Ստեղ մի հատ պոլիտեխնիկը նայենք, լույսերը, այսօր Անահիտը իդեպ տոնածառը հանեց, այս էլ Քիմ կորպուսը, հիշում եք սա հենց Թամանյանի գործն է, ու հետևն էլ ես apartment արդեն վաղտն է բացվում, չէ? Այդ apartment-ը հենց Կեմպինսկի է։ Աբովյանի վրայի Ծառուկյանի շենքն էլ էին ասում Կեմպինսկի, բայց հետո փոխվեց Ներխուժենք Աբովյան հրապարակ Ես Աբովյանի արձանը ոչ են լուսավոր է ես էլ հիշում եք ժողովրդական արվեստի թանգարանը ու դեպի մեր թաղերը արդեն ինչ-որ կամորջն է լուսավորաշ չէ
Զատը ռեստորանը լավ լուսավորացավ, դեստեղ մի քանի հատած լուսավորած օբյեկտներ ցույց կտամ Նասնիկյանի վրա։ Են ամերիկյան ցեղերը հիշեցի, որ իսպանացիները գունավոր ապակիներ էին տալի, փոխարենը ոսկի էին ստանում։ Հիմա մերն է փայլուն բաներ նկարեմ։ Փայլուն բենզակալոնք ուշացրեցի։ Մտքերով է ընկել։ Նսել նաբերեժնիով գնում ենք։ Հետի չէ ռեստորան էր։ Էլբան անցանք։ Այսօր Անահիտը պետք է լարակ կարդում էր։ Ես մեկն էլ նոր արքայաձոր ռեբրենդինգ են արել, բայց լավ լուսավորած չէր։ Ուղղակի արքայաձոր էր, ես նույն տեղը։ Ես Վենետիկն է լրիվ մութա աչից։ Ես հենց ինձ կպած այդ սասի շինարարությունն ատեղ գնում։ Հետո ես մի շենքն է։ Այս բունա հռոմեական ոճի ինչա չգիտեմ կարգին։ Ես էլ վերջի փայլուն օբյեկտը մեր ճանապարհին։ Ես մասը կարծեմ ավան է համարվում, հետո այնտեղ գրվում արդեն առաջի 1-2 դե աչ կողմում 1 ձախ կողմում 2 Հաջան լավ մնաք միշտ առողջ եւ խաղաղություն ձեր օջախներին ցտեսություն մթնշաղ գայի պողոտը օբյեկտներ չկան, խանութներ չկան այս հատվածում, այս որ ես ողոցի լույսերով պետք է ժողովուրդը ելա գնա